biraz Türkçe geldi. Şey, ben Resulman'ın mutfağına kalmış bir başım yani. O kadar gerek var, tasına kadar var, markadan. Ay tanan biz tutuyorlar. Uzun, daha da tümer var, o kadar gerek var. Uzun, bu kadar gerek var. Նիկոլ Փաշինյանը որ չլինի, այս դեպքը չլինի, այս պատերազմը չէր լինի։ Սկսում ենք դրանից։ Եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, ես ասում եմ, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը չէր լինի սա։ Եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը չէր լինի երեկվա վտանգավոր հարթակում։ Նիկոլ Փաշինյանի բոլոր խելագարությունները կբացառեն, կբացառվի այսօր հետո բոլոր դավաճանական հայտարարությունները։ Եվս միանալ, որը նաև բնականաբար քաղաքական համաձայնություններ կարող են լինել, տարատեսակ խոսքեր կարող են լինել, նաև բնականաբար ձևաթղթում լինելու է վարչապետի Թեկնածոյանը, եւ կարծում եմ, որ առաջիկայում շատ կար ժամանակում այդ մասին արդեն կլինի հայտարարություն։ Երեք մենք ներկայացրեցինք 35 ստորագրություն, ովքեր ստորագրել են, այս ստորագրահավաքն է, ոչ, ամբողջական ձևաթուղթը կլինի, երբ որ այդ 35-ի ավելանան նաև 15 ստորագրություններ, որպեսզի դեռ մեկ հոգի միանա, որ ընդհանրապես կարողանա։ Եկեք չշտապեք։
Հայր եղել են դեպքեր։ Եկեք չշտապենք։ Ձեր դիմողները։ Եկեք չշտապենք։ Եկեք չշտապենք։ Բավարարեք աշխանը։ Շնորհակալ եմ ձեզ։ Դուք ինքն ինքը խողով եք պատում, եղել է կոնկրետ կա, ասեք։ Ասում եմ, երբ որ լինի պաշտպանական հայտարարություններ, այն ժամանակ ձերս։ Ուզում եք ասել կան իշխանությունից մարդիկ, որ պատրաստ են։ Ես չեմ բացառում, կարծում եմ իմ խոսքը ողորմությունների առնվազն սենյակում մտածելու տեղ։ Պարոն Հակյան, երեկ մի հարց եմ, երեկ Սաղաթելյանը ինչ որ իրենց հասցեներով գնա ստիպել եւ ինչ մեթոդներ եք փորձում։ Շա Սաղաթելյանը խոսում էր, որ ժողովուրդը պետք է համոզի, պարտադրի, խորհուրդ տա, խնդրի, ինչպես ես այստեղ արեցի, խնդրեցի, համոզելու փորձ արեցի, որպեսի մարդիկ մի պահ կանգնեն, հասկանան, այսօր արդեն Նիկոլի փրկելու փոխարեն պետք է փրկել հայերենը։ Գիտեք, խորհրդարանի ներկա այդ պատգամներից չաչատելի քաղաքական կենսագրություն շատ կարճ է։ Ես բավականին տարիքով մարդ եմ, ինձ ամբողջ տեսել եմ բազմաթիվ նման ամեն գործարաններ, որոնք մի գիշերվա մեջ դադարել են գործունեությունը։ Շնորհակալ եմ։